Տավուշի մարզի սահմանամերձ Բարեկամավան գյուղում արդեն 5 ջերմատուն կա, 5 ընտանիք այլևս չունի օրահացի խնդիր։ Հայ բարեգործական ընդհանուր միության երիտասարդ արհեստավարժներն էին 1 տարի առաջ Տավուշի սահմանային գյուղերում ջերմոցային կուլտուրա ներմուծելու ծրագիրը մշակել ու իրագործել։ Մշակաբույս գյուղատնտեսական նյութեր մասնագիտական սեմինարներ, այս ամենը գյուղացին ստացել է ՀԲՄ արհեստավարժներից, իսկ գյուղացիներից նրանք սպասում են միայն հետևողական աշխատանք, որին էլ ամենամիս հետևում են այցելում Բարեկամավան գյուղատնտեսի հետ ու խորհուրդներ տալիս։ Կոնսուլտանտը, որը երկու շաբաթը մեկ առնվազն գալիս է Բարեկամավան և օգնում է ընտանիքներին ավելի արագ ու ավելի արդյունավետ աճացնել բոլոր պոմիդորները և վարունգները։ Այս այցն էլ առանձնահատուկ էր, հայ բարեգործականի երիտասարդները մենակ չէին, Փոլ և Իզաբել Մանուկյանները հյուսիսային Իռլանդիայից են, Բարեկամավանում առաջին ջերմատները բարեգործականի երիտասարդները կառուցեցին Դուբլինի ու Դուբայի հայ համայնքի հանգանակություններով, Փոլն ու Իզաբելն էլ եկել են տեսնելու, էլ ինչպես կարելի է օգնել սահմանապահ գյուղացիներին։ Հաճելի էր տեսնել նման արդյունք, հաճախ մարդիկ Դուբլինից հարցում են, ինչ եղավ փոխանցված գումարի հետ, ահա թե ինչ է եղել, մարդիկ ապագայի հույս են ստացել դրանով։ Կուզենք մեր համայնքին, Դուբլինը, հոն, չոր մենք մեր հայ քաղաքը հոն Դուբլինը, կուհուսան, որ թե մենք խոսինք և այլին և ասենք, թե ինչպես օգնենք։ Բարեկամավանում ամեն ինչ հունի մեջ է, տարվա առաջին բերքը արդեն հյուրասիրում են, իսկ հարևան բերքաբերում էլ առաջին քայլերն են անում։ Գրիշա Դիլբարյանը մասնագիտությամբ գյուղատնտես է, մինչև ծրագրին միանալը ջերմոց մշակելու գիտելիքները տեսական էին։ Ես շատ եմ հիազով ունենամ, եկել են քանի անգամ կտանք, բայց չեմ հավատացել, որ կտան։ Բերքաբեր համայնքում ջերմոցներն առայժմ երկուսն են, փորձնական։ Եվ այստեղ ծրագիրը ոչ թե բարեգործական միությանն է, այլ բարեգործականի երիտասարդների հիմնած սահման հասարակական կազմակերպության նախաձեռնությունը։ Ջերմոցային ծրագիր սկսելու նպատակն, առաջին նպատակը ուսուցումն է, որովհետև մարդիկ հիմնականում ջերմոցում մշակելու տեխնոլոգիան ծանոթ չեն։ Սահմանի ու հայկական բարեգործականի ընտանիքների ընտրության չափորոշիչը նույնն է, սահմանային գյուղի բազմազավակ ընտանիք, նույնն են նաև նպատակները՝ ստեղծել ապրելամիջոց ու սահման պահող գյուղացուն պահել գյուղում։ Անի Հակոբյան, Միքայել Թումանյան, Առնյուս։